Երեխեք, մի ձևի դիսկոմֆորտ եմ զգում, ինչի ենք սենց հերթականությամբ շարված։ Հայել երեխեք իսկականից, սովորականին պես չեն կանգնած, Սոնան պիտի կանգնած լիներ Անայտի տեղը, Անայտը պիտի կանգնած լիներ իմ տեղը, ես պիտի կանգնած լինեի Զարայի տեղը, Զարան պիտի կանգնած լիներ Տոմայի տեղը, Տոման էլ ինչ, Լիլի, շարունակի։ Անայի չեմ կարա շարունակեմ, ես ուղղակի օրվա մեջ ընդամենը 15 վայրկյան եմ տրամաբանում, այս օրվա 15 վայրկյանը սաղ ծախսեցինք մի նախադասության վրա։ Երեխեք, ամեն ինչ շատ պարզ է։ Այսօրվա հաղորդումը նվիրված է մայրության եւ գեղեցկության տոնին։ Ըստ դրա էլ շարված ենք։ Այն կողմում մայրությունն է, այս կողմում գեղեցկությունը։ Այսինքն, իրանք երեխա ունեն մայրությունն, իսկ մենք դե գեղեցկությունը։ Երեխեք, հիմա ես որ անցնեմ այս կողմ կդառնամ մամա։ Չէ, Լիլի ջան, դու կդառնաս պապա։ Ոնց պապա։ Հա, չջոգելու, բրնձելու, դուրս տալու պապան։ Երեխեք, չգիտեմ, շարվածք, մարվածք, բայց հետա նկատել եք, մենակ իմ տեղն է անփոփոխ։ Ինձ իմ տեղից չեն շարժել։ Մարշա, որովհետև քեզ չի կարելի քո տեղից շարժել։ Հասկանու՞մ ես, դա վտանգավոր է։ Երկիրը կարող է իր ուղեցրից շեղվի։ Լսի, այ անորեքսիայի պաշտոնական ներկայացուցիչ։ Կարող է ապրիլի 7-ից քեզ մի հատ ուղեղի ցնցում նվիրեմ։ Այ աղջիկներ, հանդարտվեք։ Պարզ չի, որ սցենարիստներն են մեզ այսպես շարել, որ իրար հետ կռիվ անենք։ Եկեք չենթարկվեք այդ սանդրանքին, լավ։ 1000 ներողություն, բայց ես սցենարիստների հետ համաձայն եմ։ Առանց իրանց շարելու էլ ամեն ինչ շատ պարզ է։ Այսինքն, Սոնա, ինչն է պարզ։ Ուրեմն, եթե մենք մայր ենք, գեղեցիկ չենք, հա։ Չէ, Անահիտ, ուղղակի Սոնան ուզում էր ասել, որ դուք մինչև մայրանալն էլ, էլի, տենց եսին ոնց նենց մի տենց գեղեցիկ չէիք, էլի։ Թե չէ դուք նենց մի երեքա, նենց եսին նենց գեղեցիկ եք, հա։ Դու այն լոբուփետ, դոնդող ու դդղկիկ։ Դդղկիկը որն է։ Չի բորաշկան, Լիլի ջան, չի բորաշկան։ Բայց ես կողքերից չունեմ մեծ ականջներ։ Փոխարենը դու արջևից ունես հսկա ականջներ։ Անահիտ, բայց ես ինչի եմ դոնդող։ Դե որովհետև չի կարելի անդադ սենց խոսալ, Սոնա։ Դե ուրեմն, հանգիստ կանգնեք տեղները։ Մենք բոլորս էլ գեղեցիկ ենք յուրովի։ Ասեմ ավելին, մենք մայրերս ոչ միայն գեղեցիկ ենք, այլ նաև երջանիկ։ Ու մաղթում ենք, որ դուք էլ զգաք երեխայի քաղցրությունն ու բերկրանքը, Տոմա ջան։ Վայ, մերսի Զարա ջան, ես արդեն պատկերացնում եմ ոնց եմ գզելու Տոմա երեխուն։ Բարև ձեզ, պարապներ։ Չհասկացա, ստեղ պետք է այն բանը լիներ, ոնց էր, բացասական էներգիայի աղբյուրը, ուր է։ Ես այստեղ եմ, վաշը վելիչեսվա։ Բա ինչի եք այսօր սենց շարվել։ Ուղղակի մայրության եւ գեղեցկության տոնի կապակցությամբ սցենարիստները որոշել են մեզ այս սենց շարեն։ Մի կողմից մայրությունը, մյուս կողմից դե պարզա գեղեցկությունը։ Ձեզ սցենարիստները գեղեցկությունից ու առավել եւս մայրությունից բան չեն հասկանում։ Եթե խոսքը գնում է մայրության ու գեղեցկության մասին, բեմում պետք է մենակ ես լինեի։ Մարդ, ով իր մեջ միավորում է մայրությունը եւ գեղեցկությունը միաժամանակ։ Ինչպես նաև հայ ժողովրդի պատմությունը 4-ից 11-րդ դարերում։ Զարա, դու ոնց որ են թաթալ մոնղոլների նման, անդադ ներխուժում ես իմ վեհության դաշտ ու ոչ մի անգամ չի ստացվում։ Հանգստացի էլի բարբարոս։
Երեխեք։ Բարև ձեզ, գեղեցիկներ։ Բարև ձեզ, գեղեցիկ մայրեր, այս ծաղիկները ձեզ։ Շնորհավորում եմ ձեզ ապրիլի 7-ի կապակցությամբ։ Հրաշքներ ջան։ Կար, ես դու մեզ ծաղիկ ես նվիրում, այ քեզ բան։ Զարա ջան, ոչ միայն ես, այս ծաղիկները մեր ակումբի բոլոր տղաների կողմից ձեզ։ Կար, они настоящие? Конечно, Маша։ Կարճան, ես գողացված չի, չէ։ Անահիտ, լավ էլի։ Արենդայով էլ չեք վերցրել, չէ։ Տոմա ջան, չես ամաչում ցավը։ Կարեն ջան, որ գնան կուլիսներ ձեռներիցս չեք խլելու, չէ։ Սոնա, կատակը կատակով, բայց մենք ձեզ իրականում շատ ենք սիրում, որովհետև դուք մեր ակումբի զարդն եք ու հպարտությունը։ Ու ես ցանկանում եմ, որ դուք միշտ լինեք այսպես գեղեցիկ ու ամենակարևորը համերար։ Կարեն ջան, բայց ոնց որ Տոմայի ծաղկե փունջը ավելի ճոխ է։ Զարա, Անահիտի ծաղիկներն էլ ոնց որ ավելի թարմ են։ Սոնա, Կարճան, բայց ոնց որ ինչ ոնց որ Անահիտ, առանց որևէ ոնց որ գնացիք պատրաստվել, լուր ու արագ։ հայրերը կեցնեն։ Բարի երեկո, բարի գալուս Women's Club։ Women's Club-ում օլիմպիական չեմպիոն, աշխարհի երրակի չեմպիոն, Եվրոպայի քառակի չեմպիոն Արտուր Ալեքսանյանը։ Արտուր Ալեքսանյան բարեկամներ, Women's Club-ում։ Այս օլիմպիական ջահի նման բերում են նաև Բարձր ծափար ենք Արտուր Ալեքսանյանը։ Ավելի։ Չեմպիոնին վայ կապահարություններ, բրավո։ Բարև Արտուր, շատ ուրախ ենք, որ այսօր հյուրընկալել ենք քեզ, իհարկե ներկայացնենք նաև Գևորգ Ալեքսանյանին, Արտուր Ալեքսանյանի անձնական մարզիչ եւ հայ Բարձր ծափար ենք։ Եվ իհարկե հանրային հեռուստաընկերության սպորտային բաժնի ղեկավար, մեր բոլորիս կողմից սիրված մարզական մեկնաբան նաև Կարեն Գիլոյան։ Բարև ձեզ։ Բարի երեկո Արտուր ջան, ինչպես ես առաջինը։ Ուրախ ենք քեզ տեսնել։ Շնորհակալություն, ես էլ եմ շատ ուրախ, որ այսօր այստեղ եմ։ Ինչ փուլում ես, պատրաստվում ես, դու միշտ պատրաստվում ես, մենք գիտենք։ Ասեմ, ինչ փուլում եմ, մարզվում եմ, մի քանի օրից հավաքներն են սկսվում ու պատրաստվելու ենք արդեն միջազգային մրցաշարերի ու ամենակարևորը սեպտեմբերին աշխարհի առաջնության։ Սեպտեմբերին աշխարհի առաջնության։ Որտեղ է տեղի ունենալու առաջնությունը Արտուր։ Ղազախստանում։ Մենք արդեն սովորել ենք, որ դու մեդալներ ես բերում, մենք ես միշտ մաղթում ենք հաջողություն, մյուս տարի էլ օլիմպիական տարի է, չէ։ Այսինքն աշխարհի Երես ես առաջնությունից տվել մեզ Արտուր։ Հա։ Պետք է տակից։ Դենց այսպես ոչ ոք չէ տվել։ Մյուս տարի փորձելու եմ կրկնել օլիմպիական հաջողությունը։ Ծափար ենք Արտուր Ալեքսանյանին, ով Ամբողջ հայացքը քեզ սատարելու է, Արտուր, գիտես, դա այդպես է ու այդպես է լինելու է։ Շնորհակալություն, որտեվ մենք իրոք բարձրանում ենք քեզանով, դու յուրաքանչյուր հայի բարձանքն ես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, բայց Ղազախստանի նախագահը հրաժարական տվեց, կարող է հանգարց մի բան այն չլինի, չէ, կապ չունի դա։ Հրաժարական է տվեք Ամերիկա չկմնի։ նոր նախագահի դեմքը գիտես, միամիտ չուն։ Չճանաչես։ Կարեն Գիլոյան, բարի երեկո, Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ինչպես է Կարեն, ինչպես է տրամադրությունը։ Հրաշալի, ձեզ մոտ ժպիտը քողարկել, թաքցնել չի լինում։ Ջերմակարճ դա դուք եք, եթե չեմ սխալվում, առաջին անգամ օգտագործել եւ այդպես Կնքել եք այսպես ասած, կնքել եք, Ես եմ դրել այդ անունը, այո, բայց ճիշտ եմ դրել, համաձայն եք։ միանուշ։ Որտեղ ջերմակարճը ամենահզոր կենդանիներից մեկն է աշխարհում։ Ջերմակարճը շատ ուժեղ է ու նպատակասլաց գնում է դեպի իր նպատակը։ Չէ, շատ իդեալական է դրված ջերմակարճ, համահունչ Արտուրի թե տեսքին, թե իր ուժին։ Լևոն Արոնյանին ինչ մականուն կսազերես ձեզ։ Մական չէ, արի ասենք սպորտային կեղծանուն։ Կլիշկա։ Սպորտային կեղծանուն ըստ Կարեն Գիլոյանի։ Լևոն Արոնյան։ Դե Լևոնը փառք ասում, մեր ազգին ու պետությանը շատ տիտղոսներ բերել է, հաջողություններ ունեցել է, բայց
այդպես անուններ չեմ կարող։ Իմաստուն բու օրինակ։ Դուք գործ։ Դա հենց ձեր գործն է, դուք արդեն սկսել եք արեք էլի։ Գործ ասես ֆուտբոլիստների մասին ոչ մի բան։ Կարեն ջան, իսկականից քեզ էլ ենք ուզում շնորհակալություն հայտնենք, որովհետև մեր չեմպիոնների խորհրդանիշը քո ձայնն է։ Ով է համաձայն, որ Կարեն Գիլյանի ձայնի ներքո են բոլոր հաղթանակները։ Կարեն Գիլյանի ձայնը միշտ վար կմնա մեր ականջներում, բացականքներս, բայց դեռ։ Քանիս այդպես կգրեն, հա, վարման։ Մեկնաբանի հավաքականի խաղերը Կարեն ջան։ Ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել Արթուր Ալեքսանյանին ու մեր բոլոր ուժեղ տղաներին։ Արթուրի պարագայում ասեմ, որ իրականում մենք շատ լավ տիտղոսները նշում ենք, բայց մոռանում ենք, որ շատ-շատերը ուղղակի երազային այդ տիտղոսները երբևէ ունենան։ Նահարագումարը 13 մեդալ է, եւ ես շատ հանգիստ կարող եմ աշխարհի 30 գոնե երկիր թվել, որ այդքան մեդալ չունեն։ Ինչպես նաև Երևանի եւ Գյումրու պատվավոր քաղաքացի է։ Այո։ Բրավո։ Մեր ծափարությունները կրկին մեր հյուրերին։ Երկու հատ մեդալ կտաս, նաև Դիլիջանի պատվավոր քաղաքացի։ Նոր դարավ։ Նաև Women's Club-ի դե որ տենց է, պատվավոր քաղաքացի, հենց այդ ձև կոչում տվեց։ Մի փոքր քաղաքել մերն է։ Մի փոքր է մեր տարածքը Դիլիջանից, բայց սրտանց։ Ծափարում ենք եւս մեկ անգամ պատվավոր հյուրերին Արթուր Ալեքսանյան։ Բայց ես մի բան եմ ուզում ասեմ, այդ բոլոր չեմպիոններին ասում ենք, մենք ուզում ենք ծափարություններով բոլոր չեմպիոններով գալիս են Women's Club, այն միանգամից ուզում ենք բոլոր այդ գալիք հաղթանակների սկիզբը հենց ստեղ դնել Women's Club-ում։ Ամենաջերմ ու ամենաբարձր ծափարությունները Արթուր Ալեքսանյանին։ Մեր ջերմակարգին, մի քիչ է մերն է, էլի։ Բոլորինս։ Շնորհակալություն։ Շարժվենք առաջ։ Սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, ինչպես հայտնի է, ծիծաղը երկարացնում է կյանքը, իսկ աննորմալ ծիծաղը պարգևում է համարյա անմահություն։ Այնպես որ բեմում են աննորմալները, անմահություն ձեզ։ Իդեմս աննորմալներ, իդեմս Պոնչի, Զիրոյանի եւ իհարկե մեր գեղեցիկ աղջիկների։ Դիմավորեք։ Բարի երեկո Women's Club, ոնց է տրամադրությունը։ Լավ է։ Շատ լավ է, ես ձեզ ցավը տանեմ, հա։ Օգտվելով առիթից ուզում եք շնորհավորել մեր մայրերի, քույրերի, կանանց ապրիլի 7-ը, այսօր 6-ն է, վաղն է, հա։ Մի ամսյակը, մի հատ ծափարենք մեր կանանց եւ աղջիկներին։ Իգարով, ապրներ։ Եվ մենք ներկայացնում ենք Stories Edge-ը եւ միանգամից առաջին story-ին պատկերացրեք կրիմինալ հանդիպում։ Արա ես եմ գյուլելու դառնաս հանդիկ այդ տաղա։ Արա ես եմ քեզ գյուլելու պրոստը մեռնելու ես։ Հարց չի, բայց կարանք առանց զենքի կռվեն, կարա։ Տաղավարի ձեռով ու ոտով, արա։ Տաղավարի ձեռով ու ոտով։ Դավայ ապե, բայց տաղավարի։ Դավայ ապե։ Ռեսկի բաներ չանես, այսենց կտամ, հա։ Որոշ չի թողում կզեմ։ Տաղավարի։ Անասուն։ Եվ հաջորդ ստորին պատկերացրեք աշխարհամնա ես զորաբարը։ Ես Իմ քյալ զինվոր, քանի հոգի կա թշնամու զորքում։ 11744 հոգի։ Կալկուլյատոր կա՞ մոտ։ Բա մեր զորքում 2 հոգի։ Ոնց ես ու դու։ Ինչ անենք, փախնենք։ Ոչ մի փախչել իմ քած զինվոր։
մեջքի տված այդ բոլորին էլ կփրթենք։ Չմտածես։ Չմտածում։ Պատրաստ ես։ Միշտ։ Գնացինք։ Առած։ Ոյ։ Հաջորդ օրին պատկերացրեք հարսանեկան զույգը բարի դասատուի մոտ։ Ահա։ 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 Ահա, փեսա ջան, այս էս պետք է πάρես։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին պատկերացրեք էքստրասենսը խանութում։ Բարև քուրիկ ջան։ Բարև ձեզ։ Ոնց ես 28 տարեկան աղջիկ։ Ու ինչի մոծակ որ 28 տարեկան եմ։ Ես էքստրասենս եմ։ Ուրեմն ես քո դախլի տակ ներքևը մի հատ յաշիկ կա, այդ յաշիկի կողքը մի քիչ վերև, սենց երկար տեղ կա, շուտ արաղ եք դրել։ Այդ տարաղը մի հատ ծախին վրա։ Ինչի մոծակ ես։ Ես էքստրասենս եմ, Գոհարիկ ջան։ Ինչի մոծակ որ անում ես Գոհարիկա։ Դե բիրկիդ վրա գրած է։ Եվ մեր վերջին ստորին պատկերացրեք Նոյը և իր ընտանիքը։ Հապետ, ստես ապեր։ Ստեղ եմ։ Խոզերին բերիր։ Հեք ու ворց բերել եմ։ Ոչխարներին բերիր։ Բերել եմ։ Հավերին բերել ես։ Բերել եմ։ Եղնիկներին բերել ես։ Բերել եմ։ Զեյթունը բերել ես։ Բերել եմ։ Դե տարոցնիկներն ջրենը բերեք, հարստիկը սկսեք, այա։ Եվս մեկ անգամ բարձր ծափարենք Պոնչին, Զիրոյանին և իհարկե մեր Women's Club-ի փուշ աղջիկներին, շնորհակալություն։ Եթե տղամարդկանց եւ կանանց տարբերությունը լիներ գիտության ճյուղ, ապա նա վաղուց պաշտպանել էր արդեն դոկտորական դիսերտացիա։ Women's Club-ի բեմում արդեն ավանդական դարձած ու սիրված էջ։ Բեմը արտակում է գրիկը, դիմավորեք ստենդափ, գնացինք։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո։ Այսօր ապրիլի 6-ն է, ավարտում է կանանց միամսյակը, դրա համար ես ուզում եմ բարձր ծափարենք ու շնորհավորենք տղամարդկանց, ֆրծավ տղեր, ֆրծավ, վերջացավ ու մի հետաքրքիր բանից եմ ուզում խոսամ, զգացել եք ինչքան շատ են հոլովում են թեմաները, որ կանայք ինչ են նվիրում փետրվարի 23-ին կամ ինչ են նվիրում, ասենք, փետրվարի 14-ին տղերքին, ասում են, որ նվիրում են նասկի, չէ՞, ասում են, չէ՞, շատ են ասում, դες ման չկա, 21-րդ դարն է, էլի չկա, մեկ ծափարեք, այն կանայք թող ծափեն, ովքեր նասկի են նվիրում, կա տենց կին։ Ինչով օգնեմ, ցավը տանեմ։
Իսկականից դա միֆ է, մենակ մի օքյա նվիրում նասկի, ոչ մեկ չի նվիրում, դա ստեղծածը զուտ հումորի համար, որ sense յանի խնդալու է նասկի բան։ Չեն նվիրում նասկի կանայք մեզ, գիտեք կանայք մեզ ինչ են նվիրում։ Ոչ մի բան չեն նվիրում, բայց իրանք ունեն մի քանի տոն, ունեն կանանց տոնը, ունեն մայրության եւ գեղեցկության տոնը, շատ սիրուն տոն է, չէ՞, մայրության եւ գեղեցկության տոն։ Եկեք ծափարենք, շնորհավորենք կանանց մայրության եւ գեղեցկության տոնի կապակցությամբ։ Իսկ հիմա հարց, որը հուզում է բոլոր տղամարդկանց արդեն երկար ժամանակ։ Եթե Հայաստանում կա մայրության եւ գեղեցկության տոն, ինչի չկա հայրության տոն։ Խի չկա հայրության ու այսքան մասը թափվածության տոն։ Ինչի չկա։ Խի պապաները տոն չունեն, ժողովուրդ, խի չունեն։ Այդ հավերժ նույն տապշկեքը հագնող մարդիկ խի տոն չունեն։ Այն իրանց համար կյանքում շոր չառնող միշտ կնգարածը հագնող մարդիկ խի տոն չունեն։ Մի անգամ հազացող մարդկանց տոնը խի չկա, զգացել եք ոնց են հազում սովորական մարդիկ։ Ոնց են հազում պապաները, մի անգամ ուժեղ։ Այս մարդկանց տոնը խի չկա, ժողովուրդ, եկեք ծափարենք պապաներին, ատեցներին, հայրիկներին, բոլորին ծափարենք։ Պապաների տոն չկա, բայց ինչի չկա, պապան ընտանիքի գլխավորն է, ու դա գիտեք ամենավառը երբ է երևում։ Երբ որ ընտանիքով նայում են հեռուստացույց, այն որ սաղ նստած են պուլտը ում մոտ է, պապայի։ Սենց պուլտը ձեռը ալիքներն է փոխում ու սաղ տնեցիք սենց սպասում են տնան պապան ինչ է նայելու, որ իրանք էտի նայեն։ Ու այն որ սենց փոխում է մի պա քո սիրած հաղորդման վրա է կանգնում, այն որ դու սենց մի երկու վայրկյան ավատում ես, որ մնալու է այդ հաղորդումը, մեկի ասում է, արա, սրանք ցույց տալու բան չունեն։ Մի անգամից փոխում է ալիքը։ Մի անգամից փոխում ալիքը ու որպես կանոն կանգնում է մի հատ ռուսական քաղաքական հաղորդման վրա, որտեղ լիքը ռուս տղամարդիկ խառը գորգռում են իրար վրա, խառը գորգռում են։ Ու ինչ անում դրանից հետո տան անդամները սենյակից արտագաղթում են դեպի մյուս սենյակներ, որտեղ բացի այնց ոչ մեկին հետաքրքիր չէ այդ հաղորդումը, որտեղ մենակ ինքն է հավատում, որ Սալավյովը հայերին սիրում է, Ժիրինովսկին է խելացի մարդ է։ Տնեցիք ծվրվում են, դիվանը ազատվում է, ու պապան մի անգամից պարկում է, պուլտը դնում է դոշին։ Գիտեք սովորաբար, որ նասկիներով է պապան լինում, այն որ տակը մի քիչ մաշած է, սենց լը չի ծակվել, սենց ցանցի նման թափանցիկ է, բայց լը չի գցում, լրիվ չի ծակվել։ Այդ դրանով է։ Այն որ պարկում է, բայց մի 10 րոպե հետո աշկը կպնում է, այն որ սենց աշկը կպնում է, գալիս է սենց ուզում ես տելևիզոր անջատես, ասում է մի անջատի, լսում եմ։ Ու արդեն գիշերը ժամը 2-ի կոմեր են, որ արդեն գորգրացող տղամարդկանց հաղորդումը վերջացել է, սկսել է մի հատ ինչ-որ սև ու սպիտակ անհամ կինո, սենց անհասկանալի մի հատ կինո է սկսել։ Այդ ժամանակ ինչ անում, սենց պապան սենց քնած է, գալիս է մաման, տիեզերքի միակ մարդով կարա պապային դիվանից հանի։ Ու ասում է կախարդական արտահայտություն, ասում է հելիմտի տեղերդ կմրսես։ Գնում է պապան։ Իսկականից ինչի չկա, այս հրաշք մարդկանց տոնը խի չկա, իրանց էլ նվերներ տանք, իրանք էլ իրանց լավը զգան, օրինակ ոնց է, կանանց տոնին, մայրության տոնին ինչ են նվիրում, կանանց նվիրում են այն ամեն ինչը ինչը սիրում են, չէ, ծաղիկներ, օծանելիք, զարդեր, տանում են ռեստորան, իմիջիայլոց այդ ամեն ինչը անում են այն մարդիկ, ովքեր տոն չունեն, դա ֆիքսենք։ Ու ինչի տղամարդկանց, ինչի պապանեն է թող տոն ունենան, թող իրանք է իրանց լավը զգան։ Պատկերացնում եք ինչ ձև կուրախանան, որ sense բուկետով պուլտեր նվիրեն։ Բուկետով պուլտեր, որ մի հատը կորավ մյուսը հանի, այն մյուսը կորավ այն մյուսը հանի, Բոստյան հայրին գոլ խփեց, սս տակ պատին ջարդի մյուսը հանի։ Էնի պուլտը ընկավ դիվանի հետևը սենց անարմար է, թոչը չարչարվի այդ մարդը, պաշկից մի հատ է հանի պուլտը, մի աստի Սալավյովի հաղորդումը տնեցիքին ծրի են, ինչա պետք այդ մարդը, ինչա պետք է երջանիկ լինելու համար։ Մենք պապաներին չենք գնահատում, ինչքան շատ բան են անում պապաները, օրինակ, շտեպցելը։ Զգացել եք, որ սաղ պապաները գիտեն շտեպցել սարքել, սաղ։ Մինչև ամուսնալը չեն իմանում, հենց ամուսնանում են, իմանում են, իսկ այդ բնազդ է։
Ոնց է որ կինը երեխա ունենում մայրական բնազդը արթնանում, հա? Հենց տղամարդը ամուսնանում է, շտեպցելի բնազդը արթնանում է։ Սենց վերցնում աչվորկեն ու առանց հասկանալու թույն սարքում է այդպես, թույն սարքում է։ Պապաները շատ բաներ են անում, էլի որ չեն գնահատում։ Օրինակ սովորական եղանակի մաման է գնում խանութ, հենց անձրևակալի ով է գնում, պապան։ Անձրևակալի գնում է պապան, իմիջիայլոց նկատել եք պապան որպես կանոն գնում է առանց զոնտիկ, որտեվ եթե մաման պայքարում է անձրևի դեմ զոնտիկով, պապան պայքարում է քֆուրներով, էլի կրտի ու ու մենակ անձրևի խանութ գնալը չի, բոլոր էքստրեմալ բաներն է պապան անում, երբ որ դուսը -20 է, ով է իշնում ավտոն խոտ տալի մինչև մաման 20 րոպե դանդաղ իշնի, պապան, ու ոնց է խոտ տալի, էլի քֆուրով, որտեվ այդ -20-ի սովորական ձևով խոդի չի գնում, Պապան ուրիշ էքստրեմալ բաներ է պապան անում, ասեմ, ինչ անում պապան, այդ ով է տան մեջ են մարդը, որ տոլմեն ենքան է փորձում մինչև էփի Պապան, են որ են հում միսով է ենքան ուտում այդ աննալի միսը մինչև ասի լավ էփել է, պապան, իմիջելոս մենակ ամենասկզվում չի պապան ուտում, ամենավերջում էլ է պապան ուտում, կա չէ լեգենդար արտահայտություն, մի թափի երետ կուտի Ու այս մարդիկ տոն չունեն մեր երկրում, պապաները անգնահատելի դեր ունեն երեխեքի դասիրակության գործում, գիտեք ովքեր են պապաները են մարդիկ են, ովքեր մինչև 7-րդ դասարան երեխուն ասում են, ես խի մաթեմատ չես անում, արի լուծենք, 7-ից հետո ասում են խի մաթեմատ չես անում, գնա լուծի, որտև արդեն ինքն չի կարում լուծի։ Տղերքը կհասկանան, պապաները ամենավախենալու մարդիկ են մեր մանկության ժամանակ, հիշում եք տղերք են, որ ուրիշ հայաթում խաղում ենք, մեկի այդից մի հատ տղա վազելով գալիս էր, որն էր մեր կյանքի ամենավախենալու պահին, որ վազելով գալիս էր, ասում էր, բապատ քեզ է ման գալի, վսյո, են որ սկսում էր սենց սրսռալ, որ չգիտեր, քեզ է ման գալի պապատ, մարդ ով կյանքում ոչ մի ման չի եկե, հիմա քեզ է ման գալի, են որ տապշկեքն է ուզե քտնի, ասելա կենիք, հլը մի հատ քթի տապշկեք, ինքը ման չի եկե, են որ ասում Ռուբոյի համար է մի հատ քթի բլոկնոտի մեջ զանգեմ, այդ մարդը որ ման չի եկե, հիմա քեզ է ման գալի, ու դու են որ վազելով գնում ես, մտքիդ մեջ սաղ հարցերը, սաղ պատասխաններով, կռուտիտներով քթած ես վաղծած ես, մտնում ես նես ես դողալով նայում ես պապայիդ, պապան ասում է, ստեղ խաշբար էի դրե, ուր է։ Ու դու հասկանում ես, որ իզուր ես պապայից վախեցե, ու իսկականից պապան վախենալու չէր, պապայի ջղային կերպարը մամաներն էին ստեղծում, են որ մի բան չէին կարում, մեր վրա ինչ էին ասում, ես հերետ կա գլուխդ կջարդի, ես են գալու է կաշիտ կերթի հերետ արա, ես գալու աշկերը թանիր են այարա, են որ մամաս ես պայտակս ես դարնում էր բոքսի ռեֆերի ու պատրաստում էր անհավասար մենամարտի, են որ դուս են սպասում էր, թե սա ինչ ալել, որ մտածում էր, քիչ էր մնում միկրոֆոն վեկալեր ու հայտարարեր են, որ ուշադրություն, սենյակի, կարմիր անկյունում է, ընտանիքի հայր, շտեպցելների արքա, ճանջին հեշտ այս են սպանող, չայը ֆրթցնող, ճաշի տակինից երբեք չհրաժարվող, գիշերը անսպասելի ժամի սովածացող, հորիզոնի հաղորդավարի հետ վեշտի քյալա տվող, գործից հոգնած, պապա! Ու դու սենց վախեցած նայում էիր են, որ էլի մի անգամ է կռուտիտները մտքիդ մեջ հիշում էիր, դաժե կարա իր հիմնավորերի խիես ծխում, այդ տենց պատրաստ էր ամեն ինչի, ու ինչ էր ասում պապատ, ասում էր, արա ես խեղճ մորդ խիչ ես լսում, խեղճ մորդ, իսկականից ժողովուրդ շատ անարդար է, որ պապաների տոնը չկա, լուրջ եմ ասում, օրինակ պապաները շատ մեծ դեր ունեն նաև մեր քաղաքի ճարտարապետության մեջ, Երևանը հիշում եք, չէ, վարդագույն քաղաք է, չէ, որ sense վարդագույն շենքերով, սիրուն կամարներով, նախշերով ու այդ ամեն ինչի մեջ, այդ գեղեցկության մեջ, ինչքան ներդաշնակ են, ինչքան ձուլված են բալկոններում պլեչիկ մայքիկով ծխող պապաները, sense, չէ, որ sense փորը թեթև խորով, sense Ուլա հարց է Երևան իրականում վարդագույն քաղաքը թե պլեչիկով ու սպիտակ։
Բայց ես վերջում ուզում եմ մի շատ հետաքրքիր բան ասեմ ձեզ, հասկացաք չէ որ պապաների տոնը ուղղակի անհրաժեշտություն է։ Ու ես հիմա մի հատ առաջարկ ունեմ Women's Club-ում, ես առաջարկում եմ որ եթե մի ամսյակը վերջանում ապրիլի 7-ին, եկեք ապրիլի 8-ը ոչ պաշտոնապես ճանաչենք հայրության տոնով համաձայն, ծափահարություններով ասենք։ Ապրիլի 8-ը Շատ լավ է։ Ոչ պաշտոնապես ճանաչվեց, բայց հիմա կանայք կարան սղծեն, ասեն դե լավ, դե ոչ պաշտոնապես է, բա ինչ անենք տղերք։ Հետ կան բան անել։ Հասկացա։ Եվ ուրեմն ապրիլի 8-ը պաշտոնապես հայտարարում ենք հայրության տոն այսուհետ։ Շնորհակալություն այսօրվա համար։ Այսօրվա համար պատրաստել է այսքանը, սիրեք ձեր հայրերին, ձեր մայրերին ու եւս մեկ անգամ շնորհավոր կանանց մի ամսակը կհանդիպենք հաջորդ անգամ վայելեք Women's Club։ Ծափարենք եւս մեկ անգամ բարձր գրիգին, շատ շնորհակալություն։ Դե շարժվենք առաջ, սիրելի բարեկամներ, եւ այս պահին մենք առաջարկում ենք ձեզ վայելել մեր հաջորդ համարը։ Կարջան, բարև ձեզ։ Բարև Գորջան, բարև։ Կուլիսներում խնդիր կա։ Ինչ է եղել։ Ոնց որ պոնչը պիցա է պատվիր է։ Ահա։ Առաքիչը ուշ է եկել, պիցան սառն է։ Հետո։ Հիմա միկրովալնովկա է պատվիր է։ Հետո։ Դա երկար կտևի։ Հենց որ առաջարկում մի քիչ փորփրես։ Փորփրը։ Գորջան, ես ամուսինների հարաբերությունների մեջ խառնվող կիսուր չեմ որ փորփրեմ։ Չէ, ուրիշ բան մի հասկացի, ուսմաս իրար հետ փորփրենք։ Իրար հետ փորփրենք, ես առաջարկում եմ դալիճի հետ միասին փորփրենք, մեր հյուրերի հետ փորփրենք։ Փորփրենք։ Կրկին ծանոթ դեմքեր Սուրեն Փալևանյան, բարի երեկո մեր ծափարություն։ Բարի երեկո։ Ողջունում եմ բոլոր հյուրերին, շատ ջերմ տրամադրություն է տիրում Women's Club-ում, շնորհավորում եմ առիթից օգտվելով մայրության եւ գեղեցկության տոնի կապակցությամբ ողջայության մայրերին եւ գեղեցիկ սեռին։ Մենք էլ ենք միանում շնորհավորանքներին։ Սիրով միանում ենք քո ջերմ խոսքերին Սուրեն, դե ինչ, կարծում եմ կներկայացնես քեզ շրջապատած հրաշալի աղջիկներին, այո։ Ես անընդհատ փորձում եմ տարբեր տեղերով ասեմ, որ կա Վարդա Music Hall, որը գտնվում է Միասնիկյան 20 հասցեում, որտեղ այսպիսի գեղեցկուհիներ են աշխատում, երգում են, այո։ Գեղեցկուհիները երգում են Վարդա Music Hall-ում, այո, ամեն օր երեկոյան ժամը 9-ից կենթանի երաժշտություն։ Մոտ 2-3 ամիս առաջ էր, չէ՞, մեզ մոտ։ Այս ընթացքում ինչ փոխվեց։ Այս ընթացքում Մարգարիտա Բարխոյանը եւ Ռիփին միացան մեր շոու ծրագրին։ Հասկացա, հիմա ով գալու եք մեր մոտ։ Այո, մանրամասն ես պետք է ասեմ, այնքան կգամ, միջև դուք գաք։ Սուրեն ջան, ճիշտ ասած դու անցած անգամ մեզ նվեր քարտեր էիր նվեր տվել, չէ, 100,000 դրամի, բայց մենք ակումբում 21 հոգի ենք, դա որ բաժանում ենք Մարդա 8 դրամով ինչ։ Մարդա 8 դրամով ու վատ մաթեմատիկայի իմացության ինչ կանցա։ Այդ մեր նվեր քարտի վերաբերյալ խնդրեմ։ Ինչ է սա Սուրեն ջան։ Սա հաջորդ 5-ից մեկն է 20,000 դրամանոց նվեր քարտը, որը կարող եք նվիրել այս գեղեցիկ օրերի ընթացքում գեղեցիկ սեռին եւ նրանք կարող են հանգիստ վատնել։ Ու եթե 5 օրվա մեջ գաք, կավելացնեմ եւս 5։ Մենք իհարկե շատ բուռ ենք ծափարենք հիմա քեզ Սուրեն։ Շնորհակալություն։ Իրինա Հարությունյան, մեր տաղանդավոր երգչուհիներից եւ իհարկե համայնք ձեզ։ Դեսում ենք ձեզ Իրինա ջան։ Մենք ունենք նորացված ծրագիր, նոր երգեր եւ հենց ապրիլի 7-ի հետ կապված ունենք ծրագիր, որը հնչելու են երգեր 90-ական եւ 80-ական թվականների հիթեր, կարող եք հենց այսօր էլ համենալ մեր մոտ։ Ապրիլի 7-ին 90-ականների երգերն են ակտուալ, որը Լիլիթ Կարապետյանի երգացանքերն են։ Արման Բարդումյանը հետ է գալու։ Ինչու՞ չէ նաև հենց Լիլիթ Կարապետյանն էլ, չէ։ Պարզ է Իրինա ջան, իսկ Մարգարիտա Բարխոյանը խոսափողը անդադ ցած, բարև ձեզ։ Բարև ձեզ Մարգարիտա։ Ես գիտեք Մարգարիտա Բարխոյան, հիմա ինձ թվում է բոլորը կհիշեն։ Ես չեմ հիշում, մոտ
20 տարեկան է երևի հիշում եմ ձեր երգը, որով դուք եկաք ասպարես։ Ես էլ 10 երևի։ Ջերմ է այս աշխարհը հիրավի, ինչ է բայց առանց արևի, հա, ջերմ է արեգակն ինչպես։ Արեգակը ջերմ է կրկին։ Դուք այդ երգով դարձաք հայտնի ու էլ չերևացիք։ Բայց դուք հիշում եք ինչև այսօր։ Ես կխնդրեի ձեր վերջին երգից քառատող կրկներք երգել։ Վերջին երգից, քանի որ կանանց թեմատիկայով, այսպես ասեմ։ Մեկ քառատող կարելի է։ Քառատող։ Ասեմ, որ երգը ես եմ գրել։ Բրավո։ Եկեք ծափարենք եւ ոգևորենք Մարգարիտային, սիրով սպասում ենք։ Հարսի շորով, սիրում քողով, քեզ ընտրել եմ, կսիրեմ միշտ ամբողջ հոգով։ Հարսի շորով, սիրում քողով, քեզ ընտրել եմ, կսիրեմ միշտ ամբողջ հոգով։ Այս տողերից հետո պետք է ասեմ այո տերը։ Մարգարիտան, որ այդ երգը ունի վերջին մի տարին, վերջին մի տարվա ամենահետաքրքիր հարցը, որ հարսին հագցնելուց ինչքանով եք երգում։ Հարսին հագցնելուց սովորական, նորմալ։ Հարսը հարսին հագցնելուց ինչքանով եք երգում։ Կա տենց արարողություն, որ երգում են հարսին հագցնելու ժամ։ Կանը, հասկացա, կանը, հասկացա։ Չէ, որտեղ ես գիտեք ձրի Չէ, կարա չասեի դրա Գոնե կյանքում մի անգամ պետք է ձրի։ Մարգարիտա ջան, իսկ սենյակում այդ ժամանակով ա ներկա։ Հարսի մաման։ Մի րոպե, հարսին հագցնում են, հարսի մաման։ Եկեք արտահայտությունները կիսատ չթողենք։ Ամեն դեպքում սա եթեր է գնալ, բայց տենց հարցնում են, հա, հագցնելուց երգել ինչ արժե, բայց դուք գնում եք տենց։ Չէ, ես ասում եմ, որ ես հագցնելուց չեմ երգում։ Բրավո։ Դույն։ Ամեն դեպքում կան էստրադայում մարդիկ, ում երգերը ավելի շատ է սազում հագցնելու երգերին։ Ինձ թվում է իրանց պետք է դիմեն։ Շնորհակալություն, Մարգարիտա Բարբայր, մեր ծափարությունները ձեզ։ Ռիպի, մի անգամից բեմ եմ քեզ ուզում հրավիրել, համեցիր այստեղ, համեցիր այստեղ։ Այդ է ժողովությունը ոնց է լինում, Ռիպի մի անգամից բեմ։ Ծափարենք Ռիպին։ Ռիպի ջան, ոնց ես։ Շատ ակտիվ։ Մենք էլ ենք լավ։ Տեղափոխվել ես Վարդա Music Hall, երգում ես այնտեղ։ Այնտեղ էլ, այո։ Ինչ երկացանք ունես։ Այս պահին cover-ներ, քանի որ ինձ մոտ երաժշտական մի փոքր դադար էր, մի փոքր չէ մեծ։ Ինչքան մեծ։ Ահագին երևի մի քանի տարի։ Դու չես գնում, չէ՞, նոր որ խոսում ենք տենց միջոցառումներ։ Քեզ առաջարկում եմ, ունես տենց երգ։ Դու գնում ես։ Երբեմն այո։ Բայց դու ունես տենց երգ։ Հարսի մասին չէ։ Հա դու պրոստը երգում ես, հագցնելն է կարևոր, հասկացա։ Ռիպի ջան, քանի երգիտ ես ծնունդի մասին հայկական։ Ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր, ծնունդը շնորհավոր։ Շատ կարևոր մաս բաստում։ Ծնունդը շնորհավոր, լայ լա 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 լա։ Այդ ժամանակ մարդանքներ չկային, պրոստը ծնունդը շնորհավոր։ Էլ ինչ երգիտ ես Ռիպի ջան։ Happy birthday to you, happy birthday to you, happy birthday to you, happy birthday to you. Բրավո, բայց կլասիկան դա չի։ Չէ, դուք կլասիկան չգիտեք, ասա ունձել է, այո։ Ոնց է։ Թող շնորհավոր տարեդարձդ լինի, բոլորն ասեն happy birthday to you, այդ է happy birthday կլասիկան։ Կլասիկներին ճանաչեք։ Սուրեն Փալևանյան, Իրինա Հարությունյան, Ռիփի եւ Մարգարիտա Բարխոյան, Վարդա Music Hall, համեցեք, շնորհակալություն։ Անսպար եթերներ, պարոն Չարենց։ Անսպար եթերներ, որ ես անընդհատ գամ։ Պարոն Չարենց։ Ուզում եմ տեղ տամ նստել։ Տեղտաս անցնեմ։ Սուրեն Փալևանյան, շնորհակալություն կրկին։ Վարդա Music Hall, սիրելի բարեկամներ, ձեզ հետ փորձում էին Չարենցը եւ իհարկե Գորը շնորհակալություն։ Շնորհակալություն Գոր ջան։ Այ հիմա շարժենք առաջ Լուիզա։
Women's Club-ի եթերում հերթական սպորտային համարն է։ Այս անգամ նվիրված ըմբշամարտին։ Դիմավորեք բարձր ծափարություններով։ Կյանքս, ինչ շտանգից հանեցիք, բերեցիք բարբի։ Որ քեզ ինքնապաշտպան ես կյանքս։ Ես ու չեմ կարող ամեն օր 21 ժամ կողքդ ըլնեմ։ Բայց ես ինչ շտանգով էլ կարայի պաշտպանեի։ Կյանքս ես ամեն ինչի քո համար արվում, փափուկս։ Դու այդ շտանգեն անտակ չէր կարա հետդ մանտայի։ Դրա համար քեզ բերել եմ բարբի, հա, ու այն տրեները քեզ անտակ ճտստում էր, չէ։ Հա, մի խոսքով ես մարդ պիտենամ։ Հա, ոնց որ այնա տեսա։ Հետո դու քեզ զիգ կպայես։ Անուշիկ։ Գայուշիկ։ Դու ինչ ես տեղ անում։ Եկել եմ բարբա պարապեմ։ Դու էլ հա ոնց որ այդ շտանգի ասպարեզում հաջողությունների չհասար։ Այդ չհասա, բայց ես չեմ նեղվում, որովհետև իմ մոտ ամեն ինչ արժևում է։ Էդ ինձ մոտ է ամեն ինչ արժևում։ Քո մեջ արժևում բան կա, ոչ էլ հետևը։ Դու ոչ անցյալն ես, ոչ էլ ապագա։ Ուսով եմ, ես մի տրեները նորմալ ֆեդերացիայի կողմից սերտիֆիկացված կլինի։ Սերտիֆիկացված։ Օց։ Շատ հաճելի է։ Քեզ էլ է ձեռ գցում այդ անասունը։ Չէ, ինձ ձեռ չեր գցում այդ անասունը։ Բարև ձեզի։ Какие люди с большими тюти. Բա ինձ չեք բարևում։ Բարև հարտավայր։ Դուք ինչ եք անում ստեղ, ընկեր սրունց։ Նախ առաջինը, սայնց հետո ինձ չդիմեք սրունց։ Ես ես մի ամիսա պարապմունքի չեմ եղել, ինձ դիմեք ընկեր մի այլ տիպի սրունց։ Կարոտել եք քեզի շեգլի։ Բա ինձ չեք կարոտել։ Քեզ էլ էի կարոտել։ Դու ինձ հիշացնում ես շտանգեն առանց քարերից պես ուղիղ դրած։ Շատ հումորով եք։ Անցնենք մարզումներին։ Պարապում ենք։ Մի հատ բացվենք պարապենք։ Կստացի, հնգերոջը տեսա շենք մտնելուց։ Հիշեցի շտանգեն մտնելուց։ Վախ։ Ցաված էլի։ Հələ ցավում է։ Լավ, չենք շեղվում։ Ասեմ քեզի, որ ընկերդ անդիր տղա է, շատ բարձր բնավորության տեսնա տղա է, արտակարգ։ Ընկեր բեսամ ծրունց, դուք էլ հա ոնց որ նենց մտնելուց լավ եք։ Так, համի ես ձեզի կբացատրեմ, թե ինչա բարբ են։ Դուք ավելի լավ է բացատրեք, թե ոնց եք շտանգի տրեներից դարձեք բարբի տրեներ։ Ուրեմն լսի, իմ համար սպորտը սահմաններ չունի։ Իմ համար կարևոր չի, որ սպորտաձևում եմ ես ձեռքցեմ։ Նենց որ համի ես ձեզի ցույց կտամ, թե ինչա զախվատը։ Ուրեմն սենց բռնում ես ու զախվատ։ Այսպես զախվատ ես անում։ Տեսար։ Բայց ես չտեսա։ Նորից ցույց տվեք, որ տեսնեմ։ Ուշադիր նայ։ Այեսա զախվատը։ Բայց ես էլ ինչ տեսա։ Չզգաց իրել։ Ոնց է չափերը։ Չափերը անցնում եք, հա արդեն։ Ես զգացի։ Մերնիմ կյանքից։ Չէ ինչ չափեր անցնել, էսի զուտ պարապմունք է, մերնիմ է գրոջդ կյանքին։ Так, համի ով կարա ձեզ այն ծասի, թե որնա պարտերը։ Ես ցույց տամ տրեներ։ Ցույց տու։ Դե ցույց եմ տալիս։ Էսա։ Նու, էսի ավելի շատ իշավոտնուկյա նման։ Բայց համարյա սպեսնա բան էլի, իջի պարտեր։
Մի րոպե։ Ասենք թե իջա, հետո ինչա լինի։ Նայ, դու իշտում ես պարտեր, հակառակորդը քեզի զախվա տանում։ Զախվա։ Տանեմա ծախ, տանեմա աչ, ֆրեցնեմա, ուզմա քեզի մեջքի կցի գետի, դու էլ չես թողում։ Բայց ես հակառակորդիս հետ 2 տարիա հանդիպում ենք ու ասել լավ է շփվում ենք։ Ինչի պիտի չթողնեմ։ Ազնագանը մարզասրա չեն բերում։ Այս դեպքում հակառակորդը ես եմ, ինչի պարտեր։ Չեմ իջնի։ Ընկեր մի այլ տիպի սրունց։ Ջանի։ Ես կես ժամա այս պարտերում ձեզ են սպասում։ Չեք իջնում։ Սպասի էլի հելը։ Կես ժամ էլ ավելացնեմ։ Սպասի։ Ինչի պարտեր։ Մի րոպե։ Ես ուզում եմ իմանամ, ստեղ մենամարտը քանի րոպե ա տևում։ 2 հատ 3 րոպե։ Լրիվ իմ մասին է։ Չնայած ես վերջերս եղավ մի հատ 2 րոպե։ Բայց դե մի սաղսե մարդ ենք մի։ Տենց էլ ալում տարիք կա, մի կարիքը կա, բայց տարիք էլ կա։ Ես որ իջի պարտեր։ Բայց ինչի են իջացնում պարտեր։ Էդի պատիժա պասիվության համար։ Էդի ամենահաճելի պատիժն է, որ կարա լինի։ Չեք պատժում ինձ, տրեներ։ Պատժեք ինձ էլի։ Լավ էլի դե։ Հերիկա ներկևից մլավես։ Հլե հելի էդ պարտերից։ Հելիլը։ Ես քեզի հանում եմ բարբից։ Այսինքն հանում եք բար։ Հենց այդենց ես քեզի որակազրկում եմ։ Կյանքս կերար, արա, հելի։ Չեք փոշմանի։ Աղջինձ ուգրաժատ չենես։ Դե չփոշմանես, տրեներ։ Давай ստեյցի։ Davay, չմրսես տրեն։ Ամշույգս մնացինք մենակ։ Համի ես քեզի ցույց կտամ թե ինչա Պետրոն։ Ես ինչ եք անում։ Պետրում եմ։ Իջի պարտեր։ Զզվցրիկ արդեն, ոչ մի պարտեր էլ չեմ իջնի։ Աղջի չես իջնի, գոնե կանգնի պարտեր։ Ահա, հասանք։ Սրունցը ուզում է կյանքի կոչի իր ազգանունը։ Մերնիմ կյանքիդ, ջիգարը տուդեմ, ցավիգդ խմեմ։ Ոնց ես։ Արա, չեն ջոգում։ Դու A. Բարբի տրեներ ես, B. Շտանգի տրեներ ես, G. Փորձանք ես, թե D. անմահ ես, արա։ Իսկ կռամ ընդրեմ զանգընկերոջը։ Դու կռնաս ընդրես, թե քեզի որ հիվանդանոց ենք տեղափոխելու։ Մերնիմ կյանքիդ, ջանիգդ ուդեմ, ցավիգդ տանեմ։ Մի ջղայնացի էլի, արիսա ես ինչ անեմ քումար։ Ես ասեմ։ Ասա։ Ապրես, իջի պարտեր։ Իջի տրեն։ Իջալ պարտեր։ Իջի չես Իջի պարտեր։ Լավ, թող ես իմ ձևով։ Հա։ Իջի պարտեր։ Արա, հարս։ Դեյս, մենք կրկին ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Quiz Accessorize խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղենիս In հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն ենք հայտնում New York-եր խանութների ցանցին համագործակցության համար։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների գեղեցիկ վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը եւ շատ ուրախ ենք, որ դուք կրկին մեզ հետ եք։ Եվ համոզված ենք, որ կրկին կլինեք մեզ հետ ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Կարջան, խնդիր կա։ Ինչ է եղել։ Նատալիա Օրերոնը եկել է բեմ։ Իսկ դու առավոտին չես խմել։ Չես հավատում։ Չէ, գրիկ ջան, Պրինցիպ ես գցում։ Բացեք վարակուրը։ Բարև։ Հայաստանի ամենալավ աղոթումը Women's Club։ Այսքանը։ Դե ինչ բոլորը շտապում ենք։ Ապրիլի 7-ին եկեք Մարզա Մարգարին, Համերգային համալիր, հավատացեք դա
լավագույն նվերն է մայրության եւ գեղեցկության տոնի արդիվ։